Տեր Հիսուս օրհնի։ Քրիստոսով եղբայրներ, քույրեր, փառք Տիրոջը իր մեծ շնորհքի բարության համար։ Ես կարծում եմ, ոչ մի պաշտամունքը, ոչ երկու պաշտամունքը բավական չի Հիսուսի ծնունդի մասին խոսելու համար։ Մենք, ես հələ որ նայում եմ, շատ քիչ ենք խոսում, որովհետև ինձ համար, ես սա շատ տեղեր եմ ասել, ինձ համար երեք կարևոր տոներ կան։ Մարդկության պատմության մեջ ինձ համար երեք կարևոր տոներ կան։ Առաջինը Հիսուսի ծնունդն է, երկրորդը Հիսուսի հարությունն է, երրորդը մեր Սուրբ Հոգու մկրտությունն է, որ այդ մկրտությունը երկնքից է տրվել։ Թող Աստված օգնի մեզ բոլորիս, թող Աստված իր երեսը պայծառացնի մեր վրա, որ այդ ծնունդով մենք բոլորս ծնունդ առանք եւ այդ ծնունդով մենք բոլորս հավաքվել ենք ստեղ միաբան իրան փառավորելու եւ նա է միայն արժանի փառքի ու պատվի։ Ճիշտ է, ամսի 6-ին եղբայրներս շատ հրաշալի խոսացել են սրա մասին, բայց ուզում եմ մի փոքր ավելացնել եւ շարունակել այս ծնունդի վերաբերյալ։ Ուզում եմ կարդալ Ղուկասի ավետարան 2-րդ գլուխ առաջի համարից։ Այն օրերը Օգոստոս կայսրեն հրաման եղավ, որ բոլոր աշխարհ գրվի։ Այս առաջին աշխարհագիրը եղավ Կյուրոնոսի Սիրիո վրա կուսակալության ըրած ատենը։ Ամենքը կերթային աշխարհագիրը մտնելու, ամեն մեկը իր քաղաքի մեջ։ Հովսեփ ալ Գալիլեային Նազարեթ քաղաքէն ելաւ դէպի Հրէաստան, Դաւիթի քաղաքը, որ Բեթլեհեմ կը կոչուի, ինք Դաւիթի տունէն ու ազգատոհմէն ըլլալուն համար։ Աշխարհագիրը մտնելու Մարիամին հետ մէկտեղ, որ իր նշանածն էր եւ յղի էր։ Երբ անոնք հոն էին, անոր ծնանելու օրերը լեցուեցան։ Իր անդրանիկ որդին ծնաւ ու խանձարուրով փաթթեց եւ զանիկա մսուրի մէջ պառկեցուց, վասն զի իջեւանի մէջ տեղ չկար։ Մենք բոլորս շատ ենք կարդացել, սիրելի եղբայրներ, քույրեր, այս տեղը, բայց այս վերջի օրերս, երբ որ ես կարդում էի, ուղղակի ապշում էի այս գրվածների վրա։ Քանի տասնյակ անգամներ կարդացել էի եւ անցել էի, բայց երբ որ նայեցի նորից մի անգամ էլ, տեսա Աստված, որպիսի գրքերը կատարվի, որպիսի իր խոսքը կատարվի, ինքը կարա կայսրի սիրտն էլ փոխի։ Եղբայրներ, քույրեր, այս խոսքերը կարդալով մենք մեծ հայտնություն ենք կարողանում առնենք, որ Աստված իմ ու քո կյանքում մի գործ, եթե ուզում է անի, նույնիսկ կարող է թագավորի սրտերը փոխի։ Ինքը կարող է ճանապարհներ փոխի, ինքը կարող է ընթացքներ փոխի, ծրագրեր փոխի, որպիսի իմ ու քո կյանքում իր գործը կարողանա անի։ Սուրբ Գրքում գրված էր, որ պետք է Տեր Հիսուս ծնվեր Բեթլեհեմում, բայց այդ ժամանակ իր ծնողները ապրում էին Նազարեթում։ Ես քարտեզով նայեցի, մոտավորապես 150 կիլոմետր ճանապարհ էր։ Որպիսի Նազարեթից իրանք հասնեն Բեթլեհեմ, Աստված կայսրի սիրտը փոխեց, որպիսի աշխարհագիր գրվի, եւ սա առաջի աշխարհագիրը եղավ, որպիսի ամբողջ աշխարհքի ժողովուրդը ամեն մեկը գնա իր ծննդավայրը, որպիսի Հովսեփն ու Մարիամն էլ գնային Բեթլեհեմ։ Այսինքն, այս մի գործի համար ամբողջ կայսրությունը Աստված շարժեց։ Եթե այս գործը Աստված անելով ամբողջ կայսրությունը շարժեց, եւ իրանք եկան Բեթլեհեմ ու իրանց համար տեղ չկար, եթե Աստված կայսրի սիրտը փոխեց, չէր կարա Բեթլեհեմում մի հոգու սիրտ փոխեր, որպիսի նորմալ տան մեջ ծնվեր, հա։ Ինչ ենք մտածում, Աստված չէր կարա այդ նույն բանն աներ, կարար աներ։ Բայց սա ինչ հետաքրքիր գործ արեց Աստված, որպիսի այս 150 կիլոմետր իրանք կարողանային գային, բայց ինքը ծնվեց գոմի մսուրում։ Եւ առաջինը, որ Հիսուսին փաթաթել են, դա խանձարուրն ա եղել։ Առաջինը, որտեղ որ դրել են իրան, դա եղել է մսուրի մեջ։ Եղբայրներ, քույրեր, մենք սրանից շատ հետևություններ պետք է անենք, որպիսի մենք մեր հոգևոր կյանքում կարողանանք անտրտունջ քայլենք։ Մենք այսօր երանելի մարդիկ ենք, մենք այսօր շատ բաներ ունենք, թե հոգևոր, թե մարմնավոր, բայց շատ ժամանակ մարդը ինչքան ունենում է, այնքան տրտնջում է, այնքան բողոքում է, այնքան չի նկատում։ Բայց եթե կարողանանք տեսնենք, թե Աստված մի գործ անելու համար ինչեր կարող է անի, եթե այս կենդանի հավատք, այս հայտնությունը, եղբայրս նոր ասեց, չէ՞, ասեց, որ Հիսուսի ծնունդը դա հայտնություն է մեզ համար։ Եթե այս հայտնությունը ինձ ու քեզ ամբողջությամբ բացվի, մենք մեր կյանքի ոչ մի ընթացքի մեջ, ոչ մի օրվա մեջ չենք տրտնջա։ Ինչ էլ կատարվի մեր կյանքում, մենք չենք տրտնջա։ Մենք կտեսնենք, որ Աստված իմ ու քո կյանքում ինչ որ մի գործ անելու համար կարա թագավորների սրտերը փոխի, բայց նաև կարա թույլ տա, որ մենք օրերով մեծ նեղությունների մեջով անցնենք։ Եվ այս բոլոր բաները, սիրելի Աստծո ժողովուրդ, մեր փրկության համար է։ Աշխարհում շատ ծնունդներ ա եղել, Ոմանց ծնունդները եղել է համաշխարհային պատերազմների պատճառ։ Մենք գիտենք դրա մասին։ Շատերի ծնունդը եղել է մեծ չարիքների պատճառ, մեծ կործանումների պատճառ, մեծ դժվարությունների, վախի պատճառ, տագնապի պատճառ։ Բայց միակ ծնունդը, սիրելի Աստծո ժողովուրդ, միակ ծնունդը, որ եղել է խաղաղության պատճառ, որ եղել է հավիտենական կյանքի պատճառ, որ եղել է մեզի ուրախության, բարի ավետիսի պատճառ, դա եղել է մեր Տեր Հիսուս Քրիստոսի ծնունդը։ Ես ուզում եմ կարդալ Հռովմեացիներից թուղթ 3-րդ գլուխ, Հռովմեացիներից թուղթ 3-րդ գլուխ, 3-րդ համարը, ինչի համար ծնվեց Հիսուսը, ինչի համար աշխարհ եկավ, եղբայրներս խոսեցին սրա մասին, բայց ես ուզում եմ մեկտեղ էլ կարդալ։ 8-րդ գլուխ, 8-րդ գլուխ Հռովմեացիների 3-րդ համարը։ Վասնզի այն, որ օրենքի համար անկարելի էր, որովհետև տկար էր մարմնով, Աստված իր որդին ղրկելով մեղանչական մարմնի նմանությամբ ու մեղքի համար եւ դատապարտեց մեղքը այն մարմնի մեջ։ Եղբայրներ, քույրեր, շատերը ստեղ ծնողներ են, եղբայրս էլ աղոթք արեց երեխաների համար։ Եվ ինչ աղոթք արեց, որպեսզի օրհնություն լինի այս չար աշխարհի մեջ։ Ես ուշադիր լսում էի։ Բոլոր ծնողները իրանց երեխեքի համար բարի ծրագրեր ունեն, բարի նպատակներ ունեն, որ սովորեն, լավ ընտանիք կազմեն, լավ աշխատանք ունենան։ Բոլոր ծնողները, բացառություն ես չգիտեմ նման դեպքերում։ Բայց հայրը, երբ որ իր որդուն ղրկեց, նպատակը ո՞րն էր։ Նպատակը այն չէր, որ ինքը երկրի վրա թագավոր լինի։ Թեև ամբողջ ազգը եկել էր մի պահ հավաքվել էր, որ Հիսուսին հափշտակեին, տանեին, թագավոր դնեին։ Նպատակը այն չէր, որ թագավոր լիներ, նպատակը այն չէր, որ իշխան լիներ, նպատակը այն չէր, որ հարուստ լիներ։ Աստծու խոսքն ասում է, ես ուզում եմ նորից կարդալ. «Վասնզի այն, որ օրենքի համար անկարելի էր, որովհետև տկար էր մարմնով»։ Մենք բոլորս էլ ունենք այս դժվարությունները, առանց բացառությունով, որովհետև մարմնով տկար էինք։ Աստված իր որդին ղրկելով մեղանչական մարմնի նմանությամբ, Աստված, որ սրբություն է, իր որդին, որ սրբություն է ամբողջությունով, որ ճշմարիտ լույսն է ինքը, եղբայրներ, քույրեր, որ աշխարհ գալով բոլոր մարդկությանը ինքը լուսավորեց, բայց ինչ հագավ՝ մեղանչական մարմնի նմանությամբ ու մեղքի համար, ինքը եկավ մեղքի համար։ Ո՞ր մեղքի համար։ Ո՞ւմ մեղքի համար։ Իմ ու քո մեղքի համար, եղբայրներ, քույրեր։ Իմ ու քո մեղքի համար եկավ եւ դատապարտեց այդ մեղքը այն մարմնի մեջ, իր մարմնի մեջ, որպեսզի ես ու դու կյանք ունենանք, որպեսզի ես ու դու հավիտյան իր հետ լինենք։ Սա բարի լուր է, սա Աստծու բարի ծրագիրն է, սա Աստծու բարի նպատակն է, եղբայրներ, քույրեր։ Ինչքան ուզում ես պարտված եղի, ինչքան ուզում ես դժվարությունների մեջ եղի, ինչ նեղություններով ուզում ես անցած եղի, Աստված գիտի քո կյանքը, Աստված սիրում է քեզի։ Մենք պետք է Աստծուն պաշտենք ոչ թե մեր զգացմունքներից ելնելով, ոչ թե մեր մտածելակերպից ելնելով, մենք Աստծուն պետք է պաշտենք Աստծու խոսքի համաձայն։ Ես իմ հոգևոր կյանքում շատ ժամանակ զարմացել եմ Աստծու սիրո վրա, ես նման աղոթքներ արել եմ, գիտեք, նման աղոթքներ արել եմ, ասել եմ, ես եթե քո տեղը լինեի, ինչ չէի ների։ Ասեմ, ոնց ես համբերում ինձի, ոնց ես սիրում ինձի, ոնց ես ներում ինձի, այսքանից հետո։ Ու տեսնում եմ իրա ներկայությունը իջնում է, ինքը եղածը չեղած է համարում, մարդու գաղափարից սա դուրս է, մարդու մտածելակերպից սա դուրս է։ Աստված ընենց է այցելում, ընենց է ներում, որ մենք դա զգում ենք, որ մենք դա շոշափելի զգում ենք մեր կյանքում, այդ ուրախությունը ապրում ենք։ Աստված դրա համար է իր որդուն ուղարկել, սիրելի Աստծո ժողովուրդ։ Եվ գրված է նաև Ղուկաս ավետարան 19-րդ, 10-րդ, 19-րդ գլուխ 10 համարում. «Վասնզի որդին մարդո եկավ», ինչի համար եկավ։ Եկավ, որպեսզի կորսվածը փնտրե ու փրկե։ Չեկավ փրկվածների համար, չեկավ առողջների համար, եկավ հիվանդների համար, եկավ կորսվածների համար։ Դրա համար ինչքան մենք տեսնում ենք, որ մենք կորսված վիճակի մեջ ենք եղել, ինչքան որ տեսնում ենք, որ մենք լքված ենք եղել, անտեսված ենք եղել, ուշադրության կենտրոնից դուրս ենք եղել, այնքան մեր ուրախությունը, այնքան մեր մխիթարությունը շատանում է, որ մենք կարողանում ենք սրա մեջ տեսնել, եղբայրներ, քույրեր, որ Աստված հատուկ եկել է իմ համար, եկել է քո համար։ Սա հրաշք է, սա ոչ մի մարդ պատմության մեջ չէր կարող անել։ Եղբայրս նոր ասեց չէ, որ շատ ձևերով եւ շատ կերպերով Աստված խոսացել է մարդկության հետ։ Այդ շատ ձևերը, շատ կերպերը եղել են մարգարեները, եղել են սուրբերը, եղել է Մովսեսը, Եսային, Երեմիան, շատ սուրբեր են եղել, շատ հոգևորներ են եղել, որ շատ կերպերով եւ շատ ձևերով Աստված իրանց միջոցով խոսացել է։ Բայց ասում է, վերջի օրեր իր որդիով խոսեց։ Իր որդիով խոսեց, որովհետև կատարելությունը իր որդիով եղավ, եղբայրներ, քույրեր։ Հիմա էլ Աստված շատ կերպերով, շատ ձևերով խոսում է։ Աստված եղբայրներին օգտագործում է իր եկեղեցու շինության համար։ Դա Սուրբ Գրքում գրված է, դա շատ ձևերն է, շատ կերպերն է, բայց ամբողջ նպատակը նա է, որ Հիսուսին գան, որ Հիսուսին մոտենան։ Ոչ մի եղբայր մեզի կյանք չի կարող տալ։ Ոչ մի հոգի մեզի չի կարող այն խաղաղությունը տա, ինչ որ Հիսուսն է տալիս։ Ասում է, խաղաղություն եմ թողնում ձեզ, այն խաղաղությունը, որ աշխարհը չի տալիս։ Ոչ թե աշխարհ երկիրը, այլ աշխարհում գտնվող բոլորը, աշխարհի ամբողջ մարդկությունը։ Այսօր երկրի վրա 8 միլիարդից ավել մարդ է ապրում։ Ես մի անգամ լսեցի, որ աշխարհի պատմության մեջ, չգիտեմ, դա ոնց են հաշվել, երկրի պատմության մեջ 90 միլիարդ մարդ է ապրել։ 90 միլիարդից ոչ մեկ չի կարա քեզի ու ինձի այն խաղաղությունը տա, ինչ որ Հիսուսն է տալիս, եղբայրներ, քույրեր։ Դրա համար արժի ամեն բան մերժել, արժի ամեն բան աղբ համարել։ Աստծո խոսքն ասում է՝ մի սիրեք աշխարհքը, ինչ էլ որ աշխարհի մեջ կա։ Եթե մեկը աշխարհը կսիրե, նրա մեջ ինչը չկա, հոր սերը չկա։ Ո՞ւմ ա պետք ամբողջ աշխարհը ունենանք, բայց Աստծուն կորցնենք։ Եկեք ամբողջ աշխարհը աղբ համարենք, որպեսզի կարողանանք Հիսուսին շահել, որպեսզի իր ներկայության մեջ մենք ցնծանք եւ ուրախանանք։ Ամբողջ Աստվածաշունչը վկայում է Հիսուսի մասին։ Մարդիկ կարդում են, դա չեն հասկանում, եղբայրներ, քույրեր։ Սուրբ Գրքում գրված է, ուզում եմ կարդալ այդ տեղը։ Հովհաննու ավետարան 5-րդ գլուխ 39 համարից։ Հովհաննու ավետարան 5-րդ գլուխ 39 համարը։ Տեր Հիսուսը ասում է. «Գրքերը քննեցէք, վասն զի կը կարծէք, թէ անոնցմով կրնաք յաւիտենական կեանք ունենալ, բայց ահա բուն անոնք են, որ ինձի համար կը վկայեն»։ Ովքեր էին գրքերը քննում։ Փարիսեցիները, դպիրները, օրինաց վարդապետները, որ իրանք սովորացնում էին ժողովրդին։ Այս ազգը պատկանում էր Աստծուն։ Այս ազգը Սուրբ Գիրք էր կարդում, գրքերն էր քննում եւ սպասում էր, որ այդ գրքերով յաւիտենական կեանք պիտի ունենա։ Բայց այդ ազգի մեջ, երբ որ Հիսուսը ծնվեց, այս ազգը ամբողջությամբ տագնապի մատնվեց։ Ծերերից բռնած, փարիսեցիներից բռնած տագնապի մատնվեցին։ Մեր Մամիկոն եղբայրն ասում է, պատմության մեջ այտենց ազգ չկա, որ ինքը իր ժողովրդին 2 տարեկանից ցածր բոլորին մորթի։ Ես էլ չէի մտածել այդպես բան։ Եղբայրն ասում է, տեսել եք այտենց ազգի թագավոր, որ իր ազգի ժողովրդին 2 տարեկանից փոքր դնի մորթի, սպանի։ Ինչա որ Հիսուսը չծնվի երկրի վրա, ինչա որ թագավոր չլինի, փրկիչ չլինի։ Դրա համար Սուրբ Գիրքն ասում է, դուք քննեք գրքերը, դուք կարծում եք, թե այս գրքերով կրնաք յաւիտենական կեանք ունենալ, բայց բուն անոնք են, որ ինձի համար վկայում են։ Ամբողջ գրքերն են, որ Տեր Հիսուսի համար վկայում են։ Փնտրենք Տիրոջը այս գրքի մեջ, Սուրբ Գիրքն է դա ասում։ Տիրոջը փնտրեք գրքի մեջ, եկեք փնտրենք իրան, եկեք հանդիպենք իրան։ Երբ որ մենք Հիսուսին հանդիպենք, մեր սրտերը անենց ուրախությունով է լցվում, որ աշխարհքից եկած ոչ մի դժվարություն, ոչ մի հոգս, ոչ մի նեղություն չի կարողանում հաղթահարի այն ուրախությանը, այն խաղաղությանը, որին Աստված է տալիս։ Եւ շարունակության մեջ ասում է. «Եւ դուք չեք ուզում ինձի գալ, որ կեանք ունենաք»։ Մարդիկ չէին ուզում Հիսուսին գնային։ Իրանք կեանք էին ուզում, բայց Աստծուց հեռու։ Իրանք կեանք էին ուզում, բայց Հիսուսին փնտրում էին, որ խաչվի։ Հիսուսը ծնվեց, չէին ուզում ծնվեր։ Հիսուսը ապրում էր, բժշկում էր, ուզում էին խաչվի։ Հիսուսը Ղազարոսին յարութիւն էր տվել, իրանք ուզում էին Ղազարոսին էլ սպանեին, Հիսուսին էլ սպանեին։ Մարդու միտքը ինչքան էր բթացել, ինչքան էր խավարել ու մտնել, որ մեռած մարդուն յարութիւն տվեց, ուզում էին թե այդ մեռած յարութիւն եղած մարդուն սպանեին, թե յարութիւն տվողին սպանեին։ Թող Աստված օգնական լինի, եղբայրներ, քույրեր։ Այսօր մենք երանելի մարդիկ ենք, որ մեզ այս հայտնությունը բացվել է, որ մեզ սա ցույց է տվել։ Ես վստահ եմ, որ բոլորս էլ մենք ընդունում ենք Տիրոջը, Բոլորս էլ հավատում ենք այս խոսքին եւ բոլորս էլ ուզում ենք այս ճանապարհով գնալ, թեեւ ինչպես հարկը պահանջում է, նման հարկ որոշակի փորձությունների մեջով անցնում ենք, պատերազմների մեջով անցնում ենք, պարտությունների մեջով անցնում ենք։ Եւ ուզում եմ կարդամ, եղբայրներ, քույրեր, մի հատված եւ աղոթքով կգանք Տիրոջ առաջ, որը գրված է, որ Աստված վկայում է իր որդիի մասին։ Դուք գիտեք այստեղը առաջի թուղթ Հովանու 5-րդ գլուխ 10 համարից եմ ուզում կարդալ։ Ան որ Աստծո որդին կհավատա, վկայությունը իր մեջ ունի։ Մենք հավատում ենք, չէ՞, Աստծո որդին։ Եթե հավատում ենք, այս վկայությունը մեր մեջ ունենք ուրեմն։ Ան որ Աստծո որդին չի հավատար, ստախոս կնե զանիկա, վասնզի չի հավատար այն վկայությանը, որ Աստված իրա որդի համար վկայեց։ Եվ ինչ ա վկայել Աստված այս իրա որդի համար։ Այս վկայությունը ո՞րն ա։ Եվ վկայությունը այս է, որ Աստված մեզի հավիտենական կյանք տվեց, ու այս կյանքը անոր որդիին մեջ է։ Ան որ որդին ընդունած է, կյանք ունի, եւ ան որ Աստծո որդին ընդունած չէ, կյանք չունի։ Հայրը վկայություն ա տվել, վկայություն ա տվել, որ ինքը մեզի հավիտենական կյանք ա տվել։ Եւ այդ կյանքը որտեղ ա։ Իրա որդիի մեջ ա։ Որդին ունեցողը ունի այդ կյանքը։ Դրա համար սկզբից էլ ասեցի, մենք մեր զգացմունքներով, մենք մեր մտածելակերպով պետք չի Աստծուն պաշտենք։ Մենք պետք է Աստծուն մոտենանք Աստծո խոսքով, որովհետև գրքերը մեզի ցույց ա տալիս, որ Աստված մեզի հավիտենական կյանք ա տվել, եւ այդ կյանքը իրա որդու մեջ ա, բայց փարիսեցիներն ու դպիրները, օրինաց վարդապետները քննում էին գրքերը, բայց մերժում էին Հիսուսին, չէին ուզում գալ, որպեսզի կյանք ունենային։ Փառք Տիրոջը, Աստված օրհնի մեզ բոլորիս, Աստված իր երեսը պայծառացնի մեր վրա, որ այս սքանչելի ծնունդը եղավ իմ ու քո համար, հատուկ ասա, ոչ թե մասսայական, հատուկ իմ ու քո համար այս ծնունդը եղավ, որպեսզի մենք էլ ծնունդ առնենք, որպեսզի մենք էլ հավիտյան իրա հետ լինենք։ Մենք մեր խելքով հաստատ տեղ չէինք կարող հավաքվենք։ Մենք այդքան մեծ հայտնություններ չունենք ինքներս մեզանից, որպեսզի կարողանայինք մենք ընդունենք Տիրոջը, որին չենք տեսել, հավիտյան մեր փրկիչը։ Մենք մեզանից այդ հավատքը չունենք, որ կարողանայինք այն աղոթքը անենք, որ Աստված իր Սուրբ Հոգին դներ մեր մեջ, որ հրեշտակները փափագում են ակնկառույց տեսնել, բայց Աստված այդ հավատքը դրեց մեր մեջ, Աստված այդ փափագը դրեց մեր մեջ, Աստված այդ զորությունը դրեց մեր մեջ, որպեսզի մենք աղոթք անենք, որպեսզի մենք հավաքվենք, որպեսզի մենք փնտրենք իրան եւ գտնենք եւ հավիտյան իր հետ լինենք։ Եվ այս բոլոր բաները իրանից է, նրանով ա, նրանից ա եւ դեպի նա ա։ Փառք Տիրոջը, եղբայրներ, քույրեր։ Եկեք մի հատ սրտանց փառք տանք իրան, աղոթքով գանք Տիրոջ առաջ, մեր գոհությունը հայտնենք, եղբայրներ, քույրեր, որ Աստված, թեև մենք հավիտյան անարժան ենք, բայց Աստված այս սքանչելի մեծ ողորմությանը մեզի արժանացրեց։